Բարի լույս, սիրելիներ։ Այսօր Գիրագի 26 հունվար 2014-ի առավոտյան ներունական աղոթքով գսկսինք Հյուսիսային Ամերիկայի արևմտյան թեմի ազգային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնորյա գրոնական ծրագիրը։ Այժմ լսենք Հոլիվուդի Սուրբ Կարապետ Մայր եկեղեցվո հոգևոր հովիվներեն արժանապատիվ դերվիկեն ավագ քահանա Վասիլյանի օրվան հատուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Եվ ինչպես Մովսես բարձրացուց օծը անապատի մեջ, այնպես պետք է բարձրանա մարդու որդին։ Այս փարերով է, սիրելի հավատացյալներ, որ Քրիստոս ինքզինք եւ իր առաքելության նպատակը կփաստադրե Նիկոդեմոս Փարիսեցի իշխանին, որ եկած էր Քրիստոսը լուսաբանվելու իր միտքը չարչրգող վարդապետական հարցերու շուրջ։ Քրիստոս եփրայեցի իշխանին գուտա իրենց նշանավոր մարգարեին Մովսեսի եւ իր բղինցե օծին օրինակը։ Հինգ դակարանեն մենք կսորվինք, թե ինչպես եփրայեցի ժողովուրդը փարավոններու անբատնելի հալածանքներեն ազատելու համար Մովսես մարգարե գարմիր ձովու անցքեն յետք իր ժողովուրդը գարաշնորթե Սինայի անապատի մեջեն, ուր անոնք կհանդիպին բազմադեսակ եւ ահրելի դժվարություններու։ Գսկսին դրդնչալ, դժգոհիլ, փողոքել եւ գսեն Մովսեսի. Ինչու մեզ Եգիպտոսեն հանեցիր, որբեզի անապատի մեջ մեռնինք։ Աստված գբաչեզանոնք ու անոնց վրա գիզող օծեր գղրգե։ Ժողովուրդը գզղճա ու թարցյալ գմոդենա Մովսեսին, գբաղադին փոլորը եւ գխնդրեն, որ զիրենք ազատե այդ փորձանքներեն։ Աստուծո բատվերով Մովսես բղինցե օծ մգշինե, եւ ով որ հավատքով գնայի այդ օծին, գբժշկվի իր մարմնական, ֆիզիկական վերքերեն եւ ցավրեն։ Աստվազորդին այս օրինակը տալով գփացադրե, թե ինչպես որ բղինցե օծը եղավ ֆիզիկական փրկության միջոցը, այնպես էլ ինք պիտի բարձրանա խաչի վրա, որպեսզի խաչը այս անգամ դառնար փրկության միակ միջոցը բոլոր անոնց համար, որոնք հավատքով լեցուն աչքերով գնային խաչին եւ խաչյալին, ազատեին հոգեկան դանչանքները եւ թարնային երկնքի արքայության բնագիչներ, որովհետեւ խաչը
իր խաչյալով պիտի ըլլար փրկության կորձիկմը։ Սիրելի հավատացյալներ, մարդ էակը ընդհանրապես և մարդկային ընկերությունը մասնավորապես հաջող կարծեք պետք ունեցած են հուշարարներու և երկնային նշաններու ըստապելու համար խոր տմպիրեն և վերստին լեցվելու համար խոր հավատքով։ Աստվածային նշանները միշտ դրված են մարդուն, սակայն հաջող մարդը անքիդագից եղած է և չէ նշմարած այդ նշանները։ 2000 տարի առաջ Հիսուս դվավ այդ նշանը փրկության, քիչեր սակայն ըմբռնեցին և ընդունեցան, անոնք, որ հավատացին, ապրեցան ու ստեղծեցին իրենց հոգվին խորը ունենալով հավիտենական կյանքի հերանգարը։ Մեր հայրերը, մեր ժողովուրդը առաջինը եղավ պաշտոնապես ընդունելու Քրիստոսի պատկամած այդ հավատքը, շինեց, ստեղծագործեց և իր գոյությունը ապահովեց։ Այսօրվա ճաշու ավետարանի ընթերցումը թող յուրաքանչյուրիս և բոլորիս համար ըլլա նոր հուշարար և նոր նշան, և մենք գարչած մեր հավատքին, մեր հայրերու օրինագով, ի խորոտ սրդի աղոթենք ու քոչենք։ Խաչքո եղիցի մեզ ապավեն դեր Իսուս, հորժամ երևիս փարոք օր ընտանբս լուսավորս, քու խաչդ ով դեր Հիսուս, բոլորիս համար ըլլա ապավեն ու հենարան, և քու հորդ ամբողջական փառքով երևիս ամբերու վրա այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։
Հաղորդենք լուրեր ազգային առաջնորդարանին։ Հաղորդած էինք, որ թե միս պարեխնամ առաջնորդ պարսաշնոր դեր Մուշեա արքեպիսկոպոս Մարդիրոսյան շապատա ըզգիսպին մեկնաձեր Լիբանան Անտիլիասի մայր տաճարին մեջ մասնակցելու համար Մեծիդան Անգելիկիո Կաթողիկոսության ազգային կենտրոնական վարչության գրոնական եւ քաղաքական ժողովներու լիագադար նիստերուն 23-ին 25 հունվարին։ Սուրբ Աթորույս տեղակատվական բաժանմունքեն դրված հաղորդակրություն մգահայտնե, թե 5-7-ի 23 հունվարին նախակահությամբ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին Կաթողիկոսին ազգային կենտրոնական վարչության գրոնական ժողովը ունեցավ իր լիագադար նիստը։ Գրոնական ժողովը կփաղկանա 13 անդամները, վանապնակ միապանները ու թեմակալ առաջնորդները։ Գրոնական ժողովը քնեց ազգային ընդհանուր ժողովի հաջորդող 4 տարիներուն համար պատրաստված գրոնական ժողովի ուղեցույցը, կատարելով անհրաժեշտ հստակացումներն ու շեշտավորումները։ Քննարկվեցան նաև օրագարքի գլխավոր հարցերը. քրիստոնեական թաստիարակություն, գիրակնորիա վարժարաններ, գրոնական հրադարագություններ, երիտասարդական հադուկ ծրագիրներ ու աշխատանքներ, միջ եկեղեցական ու միջ գրոնական հարաբերություն, հայ եկեղեցվոք բարեկարգում, եպիսկոպոսաց ժողով, ծիսական ու սրբատասման հանձնախումբերու աշխատանքներ, թբրևանք, միապանական ընդհանուր ժողով, ապրիլին, հայ եկեղեցվո համալսարանական ուսանողներու միություն, հեհոմ, հայ համալսարանավարդներու միություն, թեմերեն եկած հարցեր ու առաջարկներ։ Հիշյալ յուրաքանչյուր նյութի մասին զեկույցներ դրվեցան ու քննարկումներ կատարվեցան։ Հադուկ կարևորությամբ անդրադարձ եղավ քրիստոնեական թասիարակության և երիտասարդական առնչված ծրագիրներուն։ Վեհապար հայրապետը Միերյա ժողովի ավարտին նշեց, որ թեև մեր եկեղեցին ունի բազմաթիվ առաքելություններ, զոր սկիրակործ է անոնց տալով անհրաժեշտ կարևորությունը, սակայն առաջնահերթ կարևորություն պետք է ընձվայվի մեր երիտասարդությունը եկեղեցվո մոտեցնելու և եկեղեցին թեպի երիտասարդություն առաջնորդելու աշխատանքին։
Երիտասարդությունը այսօր դարբեր մտածումներ, մտահոգություններ ու մոտեցումներ ունի, որովհետև դարբեր աշխարհի մեջ կապրի։ Եկեղեցին պետք է համապատասխան մոտեցում որդեգրե։ Նույնը կարելի է ասել քրիստոնեական դաստիարակության մասին։ Անհրաժեշտ է ավանդական ու դասական մեթոդները հերու մնալ և դարբեր ձևով մոտենալ այսօրվա մարդուն, մանուկին թե երեցին, որովհետև անոնք համաշխարհնացումին հետևանքները գաբրին իրենց ամենօրյա կյանքին մեջ։ Հետևաբար անհրաժեշտ է, որ մեր եկեղեցին լուրջ վերահսկության ենթարկե իր առաքելությունը իր բոլոր երեսներով, եզրափակեց Վեհապար Հայրապետը։ Ազգային առաջնորդարանի թիվանեն լույս տեսավ հետևյալ հաղորդակրությունը. Այս ու կհաղորդենք մեր հավատացյալ ժողովրդին, որ գիրագի 26 հունվար 2014-ին այսօր արևմտյան մեր թեմի բոլոր եկեղեցներում մեջ հոգեհանքստյան հատուկ պաշտոն պիտի կատարվի Արցախի սահմանային կոդին վրաշապատա ազգիսպի նահատակված հայ զինվորին Արմեն Հովաննիսյանի, ինչպես նաև հայրենի հողերը պաշտպանելու ճամփուն նահատակ ընկած բոլոր զինվորներուն հոգիներուն համար։ Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ հոգեհանքստյան այս հատուկ արարողութենեն ետք ծաղգեբսակ պիտի զետեղվի ցեղասպանության հուշագոթող խաչքարին առջև։ Գոչ կուղենք մեր ժողովրդին, որ աղոթքով խոնարին նահատակ հայ զինվորի հիշատակին։ Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն Հայաստանյաց Արաքելական Մայր Եկեղեցին 18 և 19 հունվարին ճաշկերույթի ծերնարգովմը և եպիսկոպոսական Սուրբ Պատարագով նշեց իր հիմնադրության 113-րդ տարեթարցը։ Գիրագի 19 հունվարին թեմիս Փարեչան առաջնորդ Փարսաշնոր Դերմուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյան Սուրբ Պատարագ մատուցեց եկեղեցվո մեջ և կատարեց թբիրներու ծերնատրություն։ Թբրած 18 նվիրյալներ՝ Ռաֆի Աբկարյան, Ժանո Քամչեյան, Նարեկ Աբկարյան, Արմեն Աբկարյան, Վահե Օհանյան, Հովիկ Օհանյան, Զարեհ Աբկարյան և Արեն Սանիկյան ծնրաթիր առաջնորդ սրբազանին ծերամբ ծերնատրվեցան թբիր։ Նշենք, որ թբիրը կունենա 4 աստիճաններ կամ գարքեր, որոնք են թրնաբանություն, ընթերցողություն, երդմնցուչություն և չահնգալություն։
Մեր մեղքերուն գինայիր և այս սարաներուտ համպել ներողամի կրտնվելով իրենց մեհերացուր մեղքի աղտըլը։ Կուշնորկը դուր իրենց և հերու բայժենք ամեն գործանքե, որովետև ահայ իրենց ազատ կենցահավարութենեն Նա է քեզի երկրպատոներում բաղվանեն գուծարաներդ։ Հրաֆին, ժանոն, նարեգը, արմենը, վահեն, հովիգը, զարեղը և արենը և բոլոր անոն կորոն կուվաշտամունքի դամար գարջված են իրենց գարքի մեջ հաստատ պահե կորպուստյանը։ As we cut through them, may the earthly desires be cut from you. Մազերուց կդրվելով երկային ծանուկիները հող հերազանց կեզմեն։ Մտիկրեք և տեսեք կիտակ ծորեն պետքի հավատակասոց են երկացնելու և կիտակ ծորեն ձեր հավատասածները պետքի գործով ծույստար։ Heed and see for yourself. Whatever you sing by your mouth, you should believe in your heart, and what you believe you should show by deed. How lovely is your dwelling place, O Lord Almighty. My soul yearns, even faints, for the courts of the Lord. Sezieran dan dirosunin yevasu ais kabitin avelasul danu. Have the right to sweep the house of God and the narthex. Our Lord and Father, O Holy God, who are eternally able, unlike your saints, keep and preserve your servants, Rafi, Jano, Narek, Armen, Vahe, Hovik, Zare, and Arin, to stay firm in their service and rank of your holy church, and in your heavenly kingdom, reward them for their faith in this endeavor, and to his befitting glory and honor. Amen. Շանացեք միշտ մտաբերել, թե այս որդին համար հաշիվ պիտիկար աստուծով, պատրաստ երեք եգովներուն արջև, միշտ մանալու եկելեցին և ահոտեսեք դուրուպացած երկոցած ատենք։ Արեք այս կիրկերը դերեկացեք աստուխոսքին և պատվեցեք զայն։ Take this book and be the teller of divine word and be acquainted with it. If you perform your duty with upright mind and spirit, you will be ranked among the God-lover saints and you, brethren, who become the leaders in the house of God, perform your duties with utmost care. And God, who is generous, will give you his grace through our Lord Jesus Christ, his Son, and through the power of Holy Spirit, now and forever and ever. Amen. Արեք և ոս կրված վրաժարի կրկոց սորվեսեք, որովհետև ահասեք դիրաման ուդամ հիվանդներուն համար աղոտելու և մգրդության եգողները հրաժարեցնում և մանալով հարավորու հայր որդին և սուր հոգին։ Take and put writing in your head, because I give you the right to pray for the sick and to confess those who come to baptism and to glorify with thanksgiving the Father and the Son and the Holy Spirit, now and forever and ever. Amen. Ձեռնատրության արարողութենեն ետք առաջնորդ սրբազանը դվավ օրվան խորուրդը ներկայացնող իր պատգամը։ Ուդին աստուծով սիրելի հավատացյալներ, որ ավացիկ այսօր մեզ բոլորս արժանի իրավ անդամի ևս մասնակիցը լալու
մեր եկեղեցվո դարեխարցի այս պատարագին 113-րդ դարեխարցի այս պատարագին եւ միաժամանակ բոլորիս շնորհքրավ, որ միասնաբար մենք վայելենք եւ մասնակցենք մեր եկեղեցվո նվիրյալ այս պատարագներին ու ծովին դրված ծերունության, որոնք ստացան Քրբրության 4 գարկերը քրնաբանության, ընթերցողության, երդմերցություն և ճահանգալության, որոնց մեր յուրաքանչյուրի բաշխների մասին դուք հետևեցաք արարողության ընթացքին, երբ մենք աշխարհաֆարով և անթերենով կատարեցինք այս ծերունությունը։ Հետևաբար այսօր ես կօրհնեմ և կշնորհավորեմ մեր նոր ծերունության տիրիները, մաղթելով և աղոթելով, որ իրենք շարունակեն ծառայել այս եկեղեցու մեջ, որպեսզի իրենց ժամանակի հասնին ուրարակության, Քրիստոսարգավորության և սարգավորության, և նաև իմ հատուկ և սրտանց աղոթք է Սվիդիլա, որ այլևս այս համայնքին ավագայի ձեր քահանաներ ունենանք։ Սիրելի ավտացիաններ, այս մտածումներով է, որ ես անգամ ևս շնորհավորեմ այս եկեղեցվո 113-րդ դարեխարցը և շնորհավորեմ ձեր հոգևոր հովիվը, դեր Վահան Քահանակոստանյանը, ողջունեմ դեր Ռանդը, նաև կքնադեմ նվիրյալ ծառայություն հոգաբարձության երես փոխանական գազմին և հարագից բոլոր մարմիններում և մեր եկեղեցու նվիրյալ սարգավաճներում, թվիներում և կպրաստասին և կօրհնեմ ձեզ աղոթելով և մաղթելով, որ Աստված մեզ բոլորս մեր ուխտի մեջ վերանորոգե և մենք հավատքով, հույսով և սիրով առաջնորդվին իր պարքին համար այժմ և միշտև հավիտյան սարգենից։ Եկեղեցվո դարեկան ճաշկերույթը տեղի ունեցավ շաբաթ 18 հունվարին եկեղեցվո սրահին մեջ նախակահությամբ առաջնորդ սրբազան հոր։ Հանդիսավար Շանթ Եմենջյան իր բացման խոսքին մեջ անդրադարձավ եկեղեցվո պատմության այլևայլ հանգրվաններուն, վեր առնելով ճարտարապետ Պողոս Լորենց Քանդրաջյանի հղացումը և հիշեցնելով, որ անհավատարիմ մնացած է հայկական ճարտարապետական ավանդական ոճին, կանգնեցնելով եկեղեցիմը, որ իր հղացքով առաջինն է Ամերիկայի մեջ, ան նաև հիշեցուց, որ եկեղեցին արժանավորապես գրանցված է Ամերիկայի պատմական վայրերու ցանգին վրա։ Եկեղեցվո հոգևոր հովիվը արժանապատիվ դեր Վահան Քահանակոստանյանի աղոթքեն ետք հասավ ընթրիքը ըմբոշխնելու ժամը։ Հանդիսավարը վեր առավ երերահաջորդ հոգապարծությանց նպաստը եկեղեցվո շինարարական ընդլայնումի և պահպանումի գործընթացին մեջ, ինչպես նաև նյութական անսպար աջակցության։ Եկեղեցվո հոգապարծության ադենաբեդ Դիար Վարուժան Դեր Սիմոնյան նշեց, թե բազմաթիվ նվիրյալ ընտանիքներ պատասխանատվությամբ և հանցնարությամբ հանդիսացած են այս եկեղեցվո ուժն ու ոգին, որոնց շարքին էր հոգապարծության գործունյա անդամներեն Վաղամերիկ Ջեֆ Թանելյան, որ մեծարվեցավ հետմահու քնահատակիրովմը զորստանցնեց իր զավակը։ Բարգևադրվեցան նաև քաղուտիս ծառայասեր անդամներեն հետևյալները, որոնք կգործեն լրությամբ ու կուլիսներու ետին։ Ստիվ Բեդոյան իր երկարամյա անսագարգ ծառայության համար ի խնդիր Սուրբ Երրորդություն եկեղեցվո փարորության և Ռոզմերի Մինասյան, որ հագարակ իր դարիներու վաստագին եղած է և դագավին կմնա անխոնջ և ծառայասեր նվիրյալ։ Քնահատանքի արժանացավ նաև Մինաս Արիսյան երիտասարդաց խմբագի մեջ իր ծառայության համար։ Դիգնանց օժանդակ մարմնի անունով Մերի Էգմալյան կատարեց 60,000 դոլարի նվիրատվությունը եկեղեցվո և Ռիչարդ Բեդոյան իր գարկին առանց օժանդակ մարմնին անունով փոխանցեց տարեկան 100,000 դոլարի նյութական նպաստը զորս անցնող դարվան ընթացքին ժրաչյան ծառայությամբ կարողացած էին գոյացնել օժանդակելու համար եկեղեցվո։ Հատուկ քնահատանքի արժանացավ Դիար Մհեր Շխրդմյան սարգավակ ծերնատրության Հոփելյանին արդիվ եկեղեցվո գամարներուն ներքև հարադև ծառայության համար։ Ադենաբեդը հոգապարծության անունով շնորհակալություն հայտնեց բոլոր անոնց, որոնք նյութապես ու փարոյապես գաչակցին եկեղեցանվեր աշխատանքներուն
Եվ գոչ ուղեց բոլորին Սուրբ Երրորդություն Հայաստանյաց Արաքելական Մայր Եկեղեցվո հավատքի եւ Փարի Սովորութեանց թեսպաններու վերածվելու։ Ազգային վարչության ներկայացուցիչ Դիար Ուիլյամ Սահակյանն ու դեր հայրը բարեմաղթություններ փոխանցեցին եւ շնորհակալության խոսք ուղեցին ներկաներուն, աջակցողներուն, բոլոր ծառայողներուն ու նվիրյալներուն։ Առաջնորդ սրբազան հայրը իր եզրափակիչ խոսքին մեջ շեշտեց, որ եկեղեցվո նորոգություններուն եւ աջակցություններուն առընթեր պետք է վերանորոգել նաեւ մեր հավատքն ու նվիրումը։ It is greatly beneficial to allow the culture to pass on from one generation to others so that our society remains enriched in values. Therefore, it is very important to preserve the wisdom of our elders and pass them on to the next generation so that the continuity remains intact as it has for centuries. We now stand on their shoulders as generation of tomorrow will stand on ours. Therefore, I salute you all, dear elders. Հարգանքներ, սիրելի երեսներ, որովհետև դուք մեր յանքի ներշնչումը եւ աղբյուր եղած եք, դուք մեր բարկության հիմքը կազմած եք, եւ դուք մեր հավատքը մեզի փոխանցած եք իր բոլոր սրբություններով եւ իր բոլոր մեզի փոխանցած դասերով։ Հետևաբար, երբ վերաբարայրապետը այս դարի 2014-ը դարեսնեն դարի հրճագած, մենք իր որդիներու պետք է խոնարին ձեր ծառայության, ձեր նվիրումին և հատկապես ձեր սիրույն և ձեր հավատքին դիմաց։ Օրդնյալ ենք բոլորը։ Պետք է ծապահենք։ Հետևաբար սիրելիներ, ես այս մտածումներով անգամ ևս կշնորհավորեմ Սուրբ Երրորդություն Մայր Եկեղեցվո մեր հարազատ համայնքը։ Եվ այս համայնքը ամենայն հարազատն է հատկապես այս տարվան Վեհապար Հայրապետի հայդարեցներու հրճակման առիթով, որովհետև ձեզ մեր յուրաքանչյուրը ոչ մեկ դարիքի զանազանություն գտնելու ծառայության մեջ։ Ուզեմ հաստատել և վկայել, որ դարեցները երբեմն երիտասարդներն ավելի աշխատին ֆրեժդայի մեջ։ Բարի ձեզ։ Այդ երիտասարդները պետք է օրինակ առնեն մեր մեզերը մեր դարեցներեն, իրենց ծառայական յանքի մեջ, իրենց նվիրումի մեջ և հատկապես իրենց հավատքին և սիրույն մեջ հանդեպ Աստուծո, հանդեպ մեր եկեղեցվո և հանդեպ մեր ժողովրդին։ Օրդնյալ ակսիրներ, Աստված օրհնեցի։ Իրակորձվեցավ քեղարվեստական հայդակիր։ Գիլիգիայով իր ավարդին հասավ օրվան հանդիսությունը։ Կշարունակենք լուրերու հաղորդումը։ Երեք շաբաթ հետմիջորեին պաշտոնական բացումը տեղի ունեցավ Հայ Ավետարանական Եկեղեցիներու Միության Արևմտյան Միացյալ Նահանգներու Նորահաստատ Գրասենյակին գլխավորությամբ Միության հոգևոր հովի վերաբատվելի Հոսեփ Մաթոսյանի, հանուն առաջնորդ սրբազան հոր արժանապատիվ դերարդակ քահանա Դեմիրճյան և հոգեշնոր դեր Բողոս Ափեղաթինգչյան ներկա եղան արարողության։ Հայտնենք, որ նորահաստատ Գրասենյակի վարիչ տնորենն է Դիար Լևոն Ֆիլյան, հասցենը 1101 North Pacific Avenue, Suite 301, Glendale։ Գիրագի 19 հունվարին, գեսօրը յետքժամը 2-ին, նախաձեռնության Պոլսահայ Միության Հրանտ Դինքի Նահատակության 7-րդ տարելիցին առիթով համահայկական հոգեհանգստյան արարողություն տեղի ունեցավ Մոնտեբելոյի հայոց ցեղասպանության հուշարձանին առջև։ Հանուն առաջնորդ սրբազան հոր Քերաբադիվ Դերմիրոն Զայրակույն Վարդապետ Ազնիկյան ներկա եղավ արարողության։ Նույն օրը երեկոյան նմանապես կազմակերպության Պոլսահայ Միության հուշ երեկոյան մտեղի ունեցավ Միության սրահին մեջ Վինետկա։
Panachosner Bostoni Armenian Weekly Shapatatherti Varich Khmpakir Diar Khachik Muradyan, vorun shnorvetsav Hrantinki Anvan Hokii Azadutyan yev Artarutyan Daregan Arachin Medale. Hanun Arachnor Tsrpazan hor Arjanabadiv der Razmik Kahana Khachadurian nerga yegav Tsernargin. Շաբաթ 18 հունվարի երեկոյան Գաթողիկե համայնքի Los Angeles-ի Cathedral of Our Lady of the Angels տաճարին մեջ տեղի ունեցավ յուրահատուկ արարողությունը նվիրված Գյանքին։ Այս արարողությունը դարեկան հերթականությամբ կգադարվի վերառնելու համար մարդկային Գյանքի արժեքը նկատի ունենալով նախաձննության շրջանի Գյանքը ևս։ Դեր Հոզե Գոմես արքեպիսկոպոսը այս արարողության մասնակցելու հրավերմը ուղաձեր առաջնորդ սրբազանին։ Նկատի ունենալով, որ առաջնորդ սրբազանը այդ օրը Ֆրեզնո գտնվեր, իբրև ներկայացուցիչ արժանապատիվ դեր Ղևոնդ Քահանա Քիրազյան և հոգեշնոր դեր Բողոս Ափեղաթինջյան ներկա եղան արարողության։ Նորդ Հոլիվուդի հայաստանյաց առաքելական եգեղեցվո հոգևոր մադագարար, Քերաբադիվ դերմիրոն ծայրակույն վարդաբետ Ազնիգյանն ու եգեղեցվո հոգապարծությունը պարեսիրական անագնգալով մը ըսկսան 2014 տարին։ Սուրբ ծննդյան և աստվածահայտնության դոնի նախորիագին անոնք եգեղեցվո շրջափակին մեջ Քաղուտի հայ և օդար երեխաներուն ծրի նվերներ բաժնեցին, որոնք դրամատրված էին անանուն հավատացյալի մը կողմէ։ Եգեղեցվո պատասխանատուներուն կողքին նվերներու պաշխումին իր մասնակցությունը բերավ նաև Գաղանդ Պապուգը։ Ներգային շրջանի հրշեջներու և ոստիկանության բաժանմունքի պատասխանատուները, որոնք քնահատեցին գազմագերբված աշխատանքը և իրենց ժողովին հրավիրեցին գազմագերբիչները, որպեսի այս օրինագելի աշխատանքին մասին զեկուցեն և բարի օրինակը հանդիսանան շրջանի բնակիչներուն։ Մնալով դոնական օրերու ուրախ մթնոլորտին մեջ, հայտնենք, որ Orange County-ի Արի Գրագոս Մինասյան ազգային վարժարանեն խումբ մը աշակերտներ գլխավորությամբ վարժարանի դնորենուհի Դիգինկո Հարզահերի և ընկերակցությամբ ծնողներու նոր դարվան և Սուրբ ծննդյան դոներու արթիվ Գարկ մը հավատացյալներու բնակարանները այցելեցին, Սուրբ ծնունդը ավետելով շարականներ և ծննդյան երգեր երգեցին ու բարեմաղթություններ փոխանցեցին։ Աշակերտները այցելեցին նաև իրենց գրոնի թասադու և Սրբոց Քարասնից մանկանց եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դեր Քարեքին Քահանա Բեդուրյանի բնակարանը։ Դեր հայրը դնորդնեքի արարողություն կատարեց և հայ եկեղեցվո ավանդությունները վերակենդանացնելով աշակերտներուն արարողության իմաստը բացատրեց։ Ինչպես տեղյակ եք, մեր եկեղեցին հայկական շաբաթական այս հայտակիրը Horizon US Armenia, ICFN և MeTV պատկերասպյուրի գայաններու գողքին կարելի է տեսնել նաև համագարկչային YouTube ծրագրի վրա Գայքեչի ճամփով, ինչպես նաև ազգային առաջնորդարանիս website Գայքեչին վրա։ Մեր հայտակիրը կսփռվի նաև հայության ցայն ցայնասպյուրեն armenianvoice.com և կարելի է ունգնդրել ամեն գիրագի առավոտյան ժամը 9-ն 10:00-ից։ Մեր սիրելի ժողովրդին ուշադրության գուզենք հանձնել կարևոր մանրամասնությունը։ Պաշտոնական որոշ թուղթերու համար ազգայիններ հաջող ազգային առաջնորդարան գտիմեն և առաջնորդարանս միշտ պատրաստ է ըստ կարելվույն օգտակար հանդիսանալու թիմողներուն։ Կխնդրվի սակայն, որ նման թիմումի համար նախորոք կապ պահվի ազգային առաջնորդարանի գրասենյակին հետ, ժամադրություն ճշտվի և ըստուկվի, թե ինչպիսի փաստաթուղթեր պետք է բերել միասին և այս ոևէ տեսակի անպատեհություն կանխարգելելու համար։ Մեծիդան ընգիլիկյո Կաթողիկոսության տեղեկատվական բաժանմունքին քաղած ենք հետևյալ լուրերը։ Եկեղեցիներու համաշխարհային խորհրդի Ժնևի կենտրոնադեղին մեջ քանի մը օր առաջ գումարված համակումարին, որ հատկացված էր Ժնև II-ի եկեղեցիներու համաշխարհային խորհրդի փերելիք նպաստին, լայնորեն քննարկվեցավ միջին արևելքեն քրիստոնյաներու արտաքաղթի հարցը։
Ծանոթ է, որ Ժնև երկուն կազմագերպված է քննարկելու համար Սուրյո Արյունալի դակնաբին լուծման միջոցները։ Նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս, որ մասնակցեցավ եկեղեցներու համաշխարային խորհրդի խորհրդաժողովին և հանդիպումներ ունեցավ Փարի միջնորդներու կատարող միջազգային պատասխանատուներու հետ, իր լուրջ մտահոգությունը հայտնեց միջին արևելքեն ներս քրիստոնյաներու ներկայության հետ զհետե նվազումին նկատմամբ, նշելով, որ ծանոթ իրադարձությունները պատճառ դարձած են Երուսաղեմի, Իրաքի, Լիբանանի և Սուրյո մեջ քրիստոնյաներու թիվի նվազումին։ Ան մասնավորապար նկատեց, թե Սուրյան պատմական փարով Անդիոքը, որ եղած է հզոր կետրոններեն մեկը քրիստոնեության, վերջին տարիներուն դակնաբիբերումով սկսած է գործընծնել իր քրիստոնյա բնակչության մեկ կարևոր մասը։ Ան շեշտեց, որ քրիստոնյաներու ներկայությունը շրջանեն ներս կենսական է թե արևմուտքի, թե իսլամության համար։ Քրիստոնեական պատմությունը միջին արևելքեն ներս եղած է դակնաբներով լեցուն, սակայն եկեղեցիները գարչած մնացած են իրենց իրավունքներուն, ավանդություններուն ու արժեքներուն, նույնը պետք է ըլլա այսօր։ Ան քննահատանքով ընդրադարձավ քրիստոնյա քաղաքականները ժամանակավորապես ընդունելու գարկ մը երկիրներուն աջակցության, սակայն նաև ընդգծեց, որ պետք է ըլլա զգուշ ու չքաչալերել քրիստոնյաներուն արդակախտը միջին արևելքեն, այս է շրջանի բոլոր եկեղեցիներուն հստակ քաղաքականությունը։ Վեհապար հայրաբերին մտահոգության նույն ուշքնությամբ արձականքեցին միջին արևելքեն ներկա պատրիարքները ու բարձրաստիճան հոգևորականները, անոնք ևս իրենց կարգին հիշեցուցին քրիստոնեությունը շրջանեն ներս ամուր պահելու հրամայական անհրաժեշտությունը և գոչ ուղեցին արևմտյան պետություններուն օգտակար ըլլալու այս ուղությամբ։ Ժնև մեկնել է առաջ վեհապար հայրաբերը հանդիպումներ ու հերացայնային խոսակցություններ ունեցավ Լիբանանի և Սուրյո գացության հետ աղերս ունեցող հարցերու ու քրիստոնյա համայնքներուն թիմակրաված մտահոգություններուն շուրջ։ Վեհապար հայրաբերը այցելեց Ասորի եկեղեցվո հոգևոր պետ Զաքա պատրիարքին, հերացայնային խոսակցություն ունեցավ հույն օրթոդոքս եկեղեցվո Յազջի պատրիարքին հետ, որուն նստավայրը գտնվի Դամասկոս, նաև ընդառաջեց Մարոնիներու հոգևոր պետ Ռայի պատրիարքի հրավերին ներկա գտնվելու գարչ այցելությամբ Լիբանան գտնվող Սանդրի կարդինալին իբադիվ դրված ճաշկերույթին։ Սանդրի կարդինալը նախաքահն է արևելյան կաթոլիկ եկեղեցներու բաժանմունքին Վատիկանի մեջ։ Հայտնենք, որ նախընթաց օրերուն վեհապար հայրաբերը հանդիպումներ ունեցած էր նաև Լիբանանի իսլամ հարամանություններու ներկայացուցիչներուն հետ։ Ժնևի իր այցելության ընթացքին վեհապար հայրաբերը ընդունեց այցելությունը Զվիցերիո փողոքական եկեղեցիներու խորհրդի նախակահ դոկտոր Գոտֆրիդ Լոշերի։ Հանդիպման նպատակն էր քննել Սուրյո գացությունը Ժնև երկու ժողովի լույսին տակ, ինչպես նաև ծրագրել Զվիցերիո մեջ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նշումը։ 100-երորդ տարելիցի առիթով Արմենոֆասը արդեն իսկ սկսած է մշակելու շարք ծրագիրներ։ Արմենոֆասը Մեծիդան ընգիլիկիո կաթողիկոսության և Զվիցերիո փողոքական եկեղեցներու միասնական ջիքերով կազմված փարեսիրական միություն մնե, որ գշարունակե ցեղասպանութենեն ետ զվիցերիական եկեղեցիներու օգնությունը հայ ժողովուրդին։ Մեր հայդակիրը փակել է առաջ բահմը ապրին մեր աշակերտներուն բանաստեղծական մթնոլորտին մեջ։ Ինչպես ծանոթ է, Սուրբաթորույս քահագալ նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոս 2013 տարին ծոնած էր Հայմոր։ Ասկային առաջնորդարանը այս առիթով հրադարագեց Հայմոր դարվան նվիրված յուրահատուկ քրքույկը, որ կգրե աշակերտական աղոթքներ և մաղթանքներ խորաքիրը։ Այժմ պիտի ներկայացնենք Մեսրոբյան ազգային վարժարանեն 4-րդ և 5-րդ դասարաններու 4 աշակերտներու կրած աղոթքները, ապա Վահան Եվանուշ Շամլյան ազգային վարժարանեն 8-րդ դասարանի աշակերտուհի Թալինին Վոդանավորը։
Աշակերտները իրենք պիտի գարտան իրենց քրությունները։ Ես Սարին Սարջանն եմ, Մեսրոբյան ասկային վարժարանը։ Ես իմ մայրը շատ կսիրեմ։ Դեր Աստված, օգնե մայրիկիս, որ լավ կորզմ ունենա։ Թող միշտ ան առողջ մնա եւ չհիվանդանա։ Գուզեմ, որ ան միշտ ապահով մնա։ Եվ ինքնաշարժ կվարե, փորձանքները հերու վահեզինք։ Մայրը զի շատ կսիրե։ Թող իր սերը վերջ չունենա։ Ես միշտ ամենադեն եւ ամենդեղ մայրիկիս սիրույն եւ քուրքուրանքին պետք կունիմ։ Ամեն։ Ես Արմեն Խաչիկյանն եմ, Մեսրոբյան ազգային վարժարանեն։ Տեր Աստված, թող մայրս միշտ առողջ եւ ապահով մնա։ Մորս բոլոր ցանկությունները կատարե, որովհետեւ ինք միշտ մեր բոլոր ցանկությունները կկատարե։ Մայրս արժանի է իր բոլոր ուզածները ունենալու, որովհետեւ ինք աննման մայրիկ է։ Ես մայրիկս կուզեմ միշտ ուրախ դեստել, որովհետև երբ ան դխուր ըլա, մեր դունդալ դխուր կլա։ Տեր Աստված, պահե պահպանե մայրիկս։ Ամեն։ Ես Անուշ Ղազարյանն եմ, Մեսրոբյան ազգային վարժարանեն։ Աստված իմ, շնորհակալ եմ, որ ինձ աշխարհի ամենալավ մայրը տված ես։ Մորս առողջություն դուր եւ փորձանքներն հերու պահե։ Մայրիկիս չար սատանան թող չմոդենա, եւ երբ քար սատանան, մայրիկս իր իմաստությամբ հերու թող բահե զայն, իր մե եւ մեր փոլորեն։ Տեր Աստված, ողորմե մայրիկիս, թողան երկար ապրի, եւ եթե մինչեւ 100 պիտի ապրի, թող չհիվանդանա։ Իմ մայրս դաստիարակված է, ինք շնորք ունի եւ մաքրասեր է։ Մայրիկս շատ հոգադար է եւ թող այդպես ալ մնա։ Ամեն։ Ես Լիսաբեթ Ջոսյանն եմ, Մեսրոբյան ասկային վարժարան եմ։ Տեր Աստված, ես կուզեմ, որ իմ մայրիկիս ամեն մարդ սիրե։ Կուզեմ, որ մայրիկս միշտ քեղեցի կլա, առողջ ըլա եւ ուրախ ըլա։ Երբ մայրիկս ուրախ է, ինչ որ ուզեմ կարնե։ Մայրիկիս միշտ առողջություն տուր, որպեսի ինք ամեզի համար լավ բաներ ունե։ Ամեն։ Իմ անունը Թալին Բիուկյանց է։ Մայրիկ, երբ մայրիկ բառն եմ լսում, իմ մտքում գալիս են բազմաթիվ իմաստներ։ Օրինակ՝ գեղեցիկ, աշխատասեր, հոգատար եւ այլն։ Աշխարի բոլոր մայրերը գեղեցիկ են, բայց իմ կարծիքով հայ մայրերը ամենագեղեցիկներն են։ Աշխատասեր բառը շատ իմաստալից բառ է, եւ հայ մայրերը օր ու գիշեր աշխատում են իրենց ընտանիքի համար։ Նրանք երբ տանն են լինում, մաքրում են, կերակուր են պատրաստում եւ իրենց երեխաներին են հոգ տանում։ Երբ տնից դուրս են գալիս, աշխատում են կամ գնումներ անում, որ տուն տանեն ընտանիքի համար։ Մայր բառը թանկագին բառ է, եւ ում մայր են կոչում, նա անպայման հոգատար է լինում։ Հոգատար նշանակում է մի անձ, որ խնամում եւ օգնում է մյուսներին։ Հայ մայրերը հոգ են տանում իրենց երեխաներին եւ լավագույնն են ցանկանում նրանց համար։ Իմ մայրիկը այդպիսին է։ Նա հոգատար է, որովհետեւ ինձ անչափ սիրում եւ հոգ է տանում իմ նկատմամբ։ Նա աշխատասեր է, որովհետեւ ամեն օր գնում է աշխատանքի եւ իր վաստակածը նվիրում է մեր ընտանիքին։ Իսկ երբ տուն է գալիս, կերակուր է պատրաստում եւ մաքրում ու գեղեցկացնում է մեր տունը։ Իր բնավորության գծերից մեկը, որը ես շատ եմ սիրում, մաքրությունն է։ Նա շատ կոկիկ ու կազմակերպված է։ Այդ է պատճառը, որ երբեք որևէ բան չի կորցնում եւ ժամանակին կատարում է իր գործերը։ Երբ մեծանամ, սիրում եմ ճիշտ իր նման լինել։ Ես շատ երջանիկ ու բախտավոր եմ, որ այսպիսի մայր ունեմ։ Նա ինձ շատ է սիրում եւ ես էլ նույնչափ իրեն եմ սիրում։ Այս աշխարհը լցված է թանկագին մայրերով։ Ամեն ազգ հարգում ու սիրում է իր մայրերը։ Բայց հայերը ոչ միայն սիրում, այլ երկրպագում են մայրերին, որովհետև առանց իրենց այս աշխարհը չէր շարունակվի։ Մայրերն այնքան կարևոր են, որ նրանց մասին բազմաթիվ բանաստեղծություններ ու պատմվածքներ են գրվել։ Ես շատ եմ ցանկանում, որ մի օր իմ մայրիկի պես հոգ տանեմ իմ երեխաներին։
ազգային առաջնորդարանի գիրակնորյա գրոնական ծրագիրը գավարդենք Սաղմոս քիրքի 18-րդ գլուխի 30-րդ համարով, որ գսե. Աստծո ճամփան կատարյալ է, տիրոջ խոսքը վստահելի, անիգա պաշտպան Վահանն է բոլոր իրեն ապավինողներուն։ Սիրելիներ, ձեզի գմախտենք բարիքներով լեցուն շաբաթմը, աստված բոլորիս հետ մինչև հաջորդ հանդիպում, ծդեսություն։